Այս ավտոն տարբերվում է իր թարմությամբ։ Վաճառքի են բերել 2009 թվականի արտադրանք Volkswagen Touareg, տեսնենք միասին։ Ավտոմեքենան ներմուծվել է ԱՄՆ-ից, երբևիցե վթարված չի եղել։ 3.6 շարժիչով 290 ձիաուժ ավտոմեքենան միշտ շահագործվել է բարձրորակ վառելիքով։ Նայեք, ինչ թարմ է։ R20 անվահեծերով, լիովին նոր ամառային անվադողերով, ավտոմեքենան ունի бесключевой доступ, ինքը ռեսթայլինգ տարբերակն է։ Նայեք, հայելու վրա մարգատի լուսն է կա, հիմա տեսնենք սրահը։ Ավտոմեքենայի թարմությունը արի ցույց տանք սրահի, նայ, սիրուն մուլտիղեկ ունի, մեծ մոնիտոր ունի, հետևի դաշտի տեսախցիկ ունի, ավտոմեքենայի վազքը օրիգինալ 143 000 կիլոմետր, հələ մի հատ աբիֆկի թարմությունը նայ։ Գործարանային վազքն է, փոխած չի, մի հատ արի այն կողմից սալոնը ցույց տանք։ Ավտոմեքենայի սրա ամբողջությամբ կաշվեպատ է, նայ, կաշիները նորից չի տարբերվում, էլեկտրական նստատեղեր հիշողության ռեժիմներով, սառեցվող, տաքացվող, ավտոմեքենան գտնվում է շատ թարմ վիճակում, մեծ մոնիտոր ասել եմ, հետևի դաշտի տեսախցիկ ունի, start-stop ունի, 4 քաշողն է, օֆրոդային բազում ռեժիմներ ունի, մի խոսքով շատ թարմ ավտոմեքենա է, գալու ես, առնես, տանես, վայելես։ Չգիտեմ, այս վիդեոյի մեջ կարող եմ այս ավտոյի թարմությունը ձեզ հաղորդեմ, թե չէ, բայց մի հատ իր տարբերվող թարմությունը նայեք, հետևորդներ ջան, 2009 թվականի արտադրանք Touareg-ն է, ոնց որ թափ-թազա լինի, օրիգինալ վազքը 140 000 կիլոմետր է։ Գազ տեղադրված չի եղել, շահագործվել է թանկարժեք վառելիքով, մի խոսքով, այս ավտոմեքենան շատ շտապ վաճառում ենք, արժեքը 12 500 դոլար, գալի առնում, տանում, վայելում ես։